Հայկական ծագմամբ եւ արդեն միջազգային Seaside Startup Summit-ը այս տարի անցկացվում է Արաբական Միացյալ Էմիրություններում։ Փորձառություն, նոր ճանաչումներ, խորհուրդներ մասնագետներից եւ կարեւորը ներդրողներ, այն ինչը փնտրում են ստարտափերները ծովափնյա սամիթին։ Միջոցառմանը մասնակցում էին մի շարք պաշտոնյաներ Արաբական Միացյալ Էմիրություններից եւ նաեւ Հայաստանի Հանրապետությունից։ Ընդհանուր առմամբ այս միջոցառմանը մասնակցելու են շուրջ 100 ստարտափներ աշխարհի շուրջ 20 երկրներից, ներգրաված են շուրջ 80 բանախոսներ կրկին տարբեր երկրներից։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության աջակցությամբ անցկացվող գործարար համաժողովը միջավայր է, որտեղ մասնակիցները հասկանում եւ գնահատում են կարիքները, զարգացնում բիզնես գաղափարները։ Հայաստանի կառավարության տեխնոլոգիական ոլորտի ծրագրերում առաջնային դիտարկվում է նաեւ ստարտափ էկոհամակարգի զարգացումը, աջակցում, որ նորարար գաղափարները ներկայացվեն միջազգային հարթակներում, արտադրանքը առևտրայնացնեն եւ ձեռք բերեն նոր գործընկերներ։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը միշտ պատրաստ է աջակցել մեր էկոհամակարգի մասնակիցներին Հայաստանում եւ Հայաստանից դուրս իրենց ուժեղ եւ թույլ կողմերը բացահայտելով, ամրացնելով, ուժեղացնել դա, որը որ կնպաստի մեր ազգային մրցունակության բարձրացմանը։ Միջոցառման կազմակերպիչը ստարտափ Արմենիա գիտակրթական հիմնադրամն է։ Անցած տարի նախարարության հետ ստորագրվել էր գործակցության հուշագիր, որով նորաստեղծ հայկական ընկերությունները արդեն առաջին քայլերն են անում միջազգային հարթակներում։ Այդպիսով հայկական էկոհամակարգի զարգացման ճանապարհին ընդլայնվում են ընկերությունների հնարավորությունները, ներդրվում են արհեստական բանականության գործիքները։ Մենք նաև օգտագործելու ենք Արաբական Միացյալ Էմիրություններում Seaside Startup Summit-ից առաջացած այս էներգետիկան, մեր թիմի ակտիվությունը ավելի բարձրացնելու եւ նաեւ մեր միջազգային գործընկերներին ավելի ակտիվ ներգրավելու այս տարվա հուլիսին Սևանում անցկացվող մեր մեգա նախագծի Սևան Startup Summit-ի կազմակերպման մեջ։ Արդեն իրականացված 10 սամիթի ներգրավել է ավելի քան 35,000 մասնակից աշխարհի 50 երկրից։ Վրանային ստարտափ ամենամեծ հավաքը Սևան Ստարտափ Սամիթը անցկացվում է Հայաստանում։ Այս տարվա միջոցառումը կլինի կազմակերպվածներից ամենամեգան, համախմբելով աշխարհի 100 երկրի ստարտափ էկոհամակարգերը։ Միջոցառման մրցանակային ֆոնդը մինչև այժմ կազմել է $500,000, իսկ կատարված ներդրումները հատում են $5,000,000-ի սահմանը։ Վահե Դավթյան, Լուրեր։